Ով եւ ինչու է ցանկանում պատժել Հայաստանին։ Ինչու չկատարվեց խոստումը եւ գերիները հետ չվերադարձվեցին։ Ինչու չի Պուտինը լուծում գերիների վերադարձի հարցը, կամ ինչի դիմաց է ցանկանում լուծել։ Ինչու Բայդենը ձեռնոց նետեց Էրդողանին եւ ինչու կամուն պատվերով են նախկին կառավարության ներկայացուցիչները պլանավորում Հայաստանի կորցանումը։ Հարցեր, որոնք մնացել են անպատասխան, եւ հարցեր, որոնցից մի քանիսի պատասխանը կունենանք հունիսի 20-ին։ Շատ կարևոր վերլուծություն։ Մակ ԱԽ-ի հայտնի նիստը։ Աշխարհի գլոբալ խաղացողների եւ Հայաստանի Հանրապետության դիվանագիտության անճարություն, թե միտումնավորություն եւ Հայաստանի պատժում։ Հարցեր, որոնց պատասխանները պետք է տրվեն Արցախյան 44-օրյա պատերազմի շրջանում, երկրորդ անգամ հոկտեմբերի 19-ին ՄԱԿ-ի ԱԽ-ի նիստում Արցախյան խնդրի քննարկումը եւ գրակի դադարեցման մասին հայտարարության չընդունումը մի շարք անպատասխան հարցեր է հարուցում։ Ինչպես նախորդ հոդվածում էի գրել, ՄԱԿ ԱԽ-ում երկրորդ անգամ հարցի քննարկման նախաձեռնությամբ հանդես էին եկել ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահ երկրները՝ Ռուսաստանը, ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան։ Նրանցից Ռուսաստանը հոկտեմբերի 10-ին էր փորձել հումանիտար նպատակներով հրադադար հաստատել, որը չէր ստացվել, իսկ Ֆրանսիան հոկտեմբերի 17-ին, որը նույնպես տապալվել էր։ Այս ամենից հետո հոկտեմբերի 19-ին Նյու Յորքի ժամանակով ժամը 15:00-ին, Երևանի ժամանակով 23:00-ին, իսկ Մոսկվայի ժամանակով 22:00-ին ժամերը պարտադիր է մտապահել, քանի որ հետագա շարադրանքում դա կարևորություն ունի։ Հրավիրել էր նիստ, որտեղ Ռուսաստանն ու Ֆրանսիան շրջանառության մեջ էին դրել հրադադարի հաստատման, այսինքն պատերազմի կանգնեցման հայտարարության նախագիծ։ Հայաստանի Հանրապետության ԱԳ փոխնախարար Շավարժ Քոչարյանը հայտարարել էր, թե հայտարարությունը չի ընդունվել ՄԱԿ ԱԽ անդամներից մեկի վետոյի պատճառով, իսկ վետոյի իրավունք ունեն միայն 5 մշտական անդամներ՝ ԱՄՆ, Չինաստան, Ռուսաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա։ Դրա մեջ ամենաշատը կասկածվող երկրներից Մեծ Բրիտանիան Հայաստանում իր դեսպանի, իսկ Չինաստանը չինացի լրագրողի միջոցով հերքել են, որ իրենց երկրները վետո են կիրառել։ Ստացվում է, որ մյուս 3 անդամները՝ ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիան, որոնք այդ նիստի հրավիրվողներն են, նույնպես չէին կարող վետո կիրառել։ Մանավանդ որ Ֆրանսիան ու Ռուսաստանը հայտարարության նախագծի հեղինակներն էին, առնվազն առաջին հայացքից կարող է չբացառվել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կտորպեդահարեր հայտարարության ընդունումը, հավակնելով առաջիկայում իր երկու գործընկերների՝ Ռուսաստանի ու Ֆրանսիայի հոկտեմբերի 10-ի ու 17-ի տապալումների խորապատկերներին միանձնյա հասնել հաջողության։ Մանավանդ որ հոկտեմբերի 26-ին էլ Վաշինգտոնը հանդես եկավ նման նախաձեռնությամբ, բայց տապալվեց։ Սակայն ԱՄՆ վետոն էլ կարծես թե բացառվում է, քանի որ Ալիևն այլ բան է պատմում եւ այլ երկրների շնորհակալություն հայտնում, որոնց մեջ ԱՄՆ-ն չկա։ Ըստ Ադրբեջանի իշխանությունների բարձրագույն մակարդակով Ալիևի օգնական ու նախագահականի արտաքին հարաբերությունների վարչության ղեկավար Հեքմետ Հաջիևի հայտարարության չմիավորման շարժման անդամ ները հավատարիմ մնալով այդ կազմակերպության շրջանակներում ընդունված բանաձևերին, այժմ էլ ԱԽ-ում որպես ժամանակավոր անդամներ պնդել էին քվյարկելի հայտարարության տեքստում հղում կատարել ՄԱԿ ԱԽ-ը 1993-94 թվականների 4 ու այլ բանաձևերի վրա, որոնք Ադրբեջանի օկտին են։ Ըստ ադրբեջանական կողմի ՄԱԿ ԱԽ-ի մշտական անդամները չէին համաձայնել այդ առաջարկությանը, իսկ Ինդոնեզիան, Նիգերիան, Թունիսը, Վիետնամը, Հարավային Աֆրիկան, Սեթ Վինսենթը եւ Գրենադները ու Դոմինիկյան Հանրապետությունն էլ սպառնացել էին չքվյարկել այդ հայտարարության նախնական տարբերակի օկտին։ Արդյունքում հայտարարության նախագիծը ոչ թե վետո դնելու, այլ չքվյարկելու եղանակով ու մեզ անհայտ պատճառներով ետևերցվել։ Այստեղ համաձայնեք, ինչ որ բան շատ տարօրինակ է։ ՄԱԿ ԱԽ-ի հիմնական անդամները վետո չեն կերառում, բայց Ալիևի թվարկացին երկրներն էլ այնպես չէ, որ մեծամասնություն են կազմել։ Դրանից զատ կան նաև այլ 5 անդամներ, որոնք կարող էին միանալ առնվազն հիմնական անդամների բլոկին, կազմեին մեծամասնություն ու հայտարարությունն ընդունվեր, մանավանդ որ իրենց դիմաց ամենևին ոչ ազդեցիկ պետությունների խումբեր, կղզիապետություններ, թույլ կոռումպացված, ոչ զարգացած։ Ահա Վասիկ շատ բան պարզ է դառնում այդ շրջանում ՄԱԿ ԱԽ-ի կազմից։ ՄԱԿ-ի ԱԽ-ի մշտական անդամները 5-ն են՝ ԱՄՆ, Ռուսաստան, Չինաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, որոնք ունեն միայնակ որևէ բանաձևի վրա վետո դնելու իրավունք։ Բացի այդ 5-ից 2020 թվականի սեպտեմբերի դրությամբ ԱԽ-ի ժամանակավոր անդամներ են եղել Էստոնիան, Բելգիան, Գերմանիան, Նիգերիայի Հանրապետությունը, Սենտ Վինսենտ եւ Գրենադն։
ներ Թունիսը, Վիետնամը, Հարավային Աֆրիկան։ Ի վերջո, եթե ՄԱԿԱԽ-ը 5 մշտական անդամներից ոչ մեկ չի կիրառել վետոյի իրավունքը, ոչ հիմնական ժամանակավոր անդամներից 5-ը, որոնց շնորհակալություն է հայտնել Ալիևը, չեն կազմել այնպիսի մեծամասնություն, որ հայտարարությունը չընդունվեր, քանի որ նույն ժամանակավոր անդամներից առնվազն Էստոնիան, Բելգիան, Գերմանիան կարող էին միանալ մշտական հնգյակին ու մեծամասնությունով հայտարարությունն ընդունվեր, եթե շատ էին ցանկանում։ Կասկածելի է, որ կամ ԱՄՆ, կամ Ֆրանսիան, կամ Ռուսաստանը չկարողանային առնվազն այդ երեք երկրների հետ պայմանավորվել, եթե չասենք, որ նրանք կարող էին ազդել նաև Ալիևյան հինգյակի երկրների վրա։ Անհնար է հավատալ, որ Ադրբեջանը թեկուզ և Թուրքիայի աջակցությամբ կարող է ազդել ՄԱԿԱԽ-ի որոշումների վրա, երկուսն էլ այդ պահին ներկայացված չլինելով ԱԽ-ում որպես ժամանակավոր անդամներ։ Նրանք տարիներ առաջ են եղել այդ կազմում, իսկ ԱՄՆ, Ֆրանսիայի և Ռուսաստանի նման խոշոր խաղացողները մշտապես այնտեղ լինելով անճար են, շատ ցանկանալով կանգնեցնել պատերազմը, բայց պարտվելով Ինդոնեզիային, Նիգերիային, Թունիսին, Վիետնամին, Հարավային Աֆրիկային, Սենտ Վինսենտ և Գրենադներին և Դոմինիկյան Հանրապետությանը։ Կներեք, բայց սրան հավատալ հնարավոր չէ։ Եթե մի պահ ընդունենք, որ նրանք կարող էին ազդել Ալիևյան հնգյակի համառության վրա, այդ դեպքում իսկ Էստոնիան, Բելգիան, Գերմանիան, թերևս այս ամենը հնարավոր չէ առանձին դիտարկել այդ շրջանում ու հենց այդ օրը Մոսկվա, Երևան, Բաքու հեռախոսազրույցներից։ ՄԱԿԱԽ-ը նիստից առաջ Կրեմլից երկու զանգ Բաքու և Երևան։ Պատերազմից հետո նոյեմբերի 16-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը իր հայտնի հեռուստահարցազրույցի ժամանակ բացահայտեց, որ հոկտեմբերի 19-ին հայկական կողմին առաջարկել է պատերազմը կանգնեցնելու համար համաձայնել Ադրբեջանին վերադարձնել 7 շրջանները և Շուշի ադրբեջանական մեծամասնության վերադարձին, սակայն զարմացել է, որ Հայաստանի վարչապետը արված առաջարկին չի համաձայնել։ Շուշին վերադարձնելը Ռուսաստանի գաղափարը չի եղել, այլ Ադրբեջանի պահանջը, ինչի մասին հոկտեմբերի 16-ին հայտարարել էր Ալիևը իր լայնորեն տարածված հարցազրույցում։ Այսինքն հոկտեմբերի 19-ին կամ միգուցե նախորդին Պուտինը և Ալիևը խոսել էին իրար հետ, և Ռուսաստանի Դաշնության նախագահը գիտեր Ադրբեջանի պահանջներն ամբողջությամբ, որն իր միջազգայինորեն ճանաչված տարածքում ռուսական խաղաղությանը համաձայնելու գինն էր։ Ռուսաստանի Դաշնության նախագահը որքան էլ զարմացել էր Երևանի մերժման վրա, այդուհանդերձ դա դավաճանություն չէր համարել։ Հոկտեմբերի 19-ին երկրորդ նիստն էր տեղի ունենալու, և թերևս պաշտոնեական Երևանը կարող էր կրկին հույսը դնել, որ այս անգամ էլ դրանց վրա հղումներ չեն լինի, լրջորեն չաշխատելով ոչ մի երկրի հետ։ Եթե այդ օրվան նայենք Հայաստանի Հանրապետության վարչապետի դիտանկյունից, ստացվում է առաջին, կամ մինչև ԱԽ-ի նիստը համաձայնում ենք ռուսական պլանին ու Ադրբեջանի առաջարկությանը, որով Երակողմ հայտարարված ժամանակացույցով Ադրբեջանին են վերադարձվում բոլոր 7 շրջանները, լավագույն դեպքում բացառությամբ Լաչինի միջանցքի դեֆակտո Ադրբեջանին է հանձնվում նաև Շուշին։ Բնականաբար դրա հետ կապի համար Ադրբեջանին տրամադրվելիք ճանապարհ միջանցքով համաձայնում ենք Արցախում ռուս խաղաղապահների տեղակայմանը, և այդ ամենի հետ մեկտեղ նաև նրան, որ Արցախի կարգավիճակի որոշումը հետաձգվում է անորոշ ապագա։ Եվ Ռուսաստանը Նյու Յորքում զեկուցում է իր արձանագրած հաջողության ու ձեռք բերած երրակողմ պայմանավորվածության մասին, այդպիսով փակելով նաև ՄԱԿԱԽ-ում դրանից տարբերվող այլ լուծման և որոշման հասնելու հարցը, իսկ ՄԱԿԱԽ-ը ընդամենը սատարում է նրա միջնորդությամբ ձեռք բերված խաղաղության պրոցեսը, կամ այդ օրը ՄԱԿԱԽ-ը նախկին համեմատությամբ ավելի խիստ իմպերատիվ հայտարարություն է ընդունում և հասնում է պատերազմի դադարեցմանը և պատերազմի թատերաբեմում պահպանվում է այդ օրվա դրությամբ առկավիճակը հայկական կողմի համար թեկուզ և կորցված հադրութով, սակայն պահպանելով Շուշին, պաշտպանելով Լաչինի, Քարվաճարի, Աղդամի շրջանները ամբողջությամբ, իսկ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների վերադառնալու և կարգավիճակն ու մնացած հարցերը որոշելու ձևակերպումները ԱԽ տեքստում պարտադիր էին լինելու, ինչը թույլ կտար բանակցությունների վերսկսման դեպքում անգամ դնել հադրութի վերադարձի հարցը, քանի որ այն մադրիդյան առաջարկներով համարվում էր նախկին լղիմ անբաժանելի մաս, իսկ հակամարտության գոտում ունենալ միջազգային խաղաղապահներ և առնվազն լղիմ տարածքի համար Արցախի կարգավիճակի անհետաձգելի որոշման հեռանկար։
Չէ՞ որ խոսում ենք ՄԱԿԱՀ-ի նիստը նախաձեռնած ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահ երկրների մասին։ ՄԱԿԱՀ-ում հոկտեմբերի 19-ի շրջանառության մեջ դրված հայտարարության նախագիծը եւ դրա քննարկման մանրամասները պետք է հրապարակվեն։ Հայաստանի ԱԳՆ-ն պարտավոր է դա անել, որպեսզի հասկանալի դառնա, թե ինչու առաջին կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահները միասնաբար կամ առանձին լիարժեք չեն ցանկացել, որպեսզի այդ հայտարարությունը ընդունվի։ Երկրորդ կամ Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունն է պարտվել անգամ փոքր եւ ոչինչ չորոշող երկրների առնվազն չեզոքություն ապահովելու հարցում։ Բացատրությունները, թե Թուրքիան եւ Ադրբեջանը ամենակարող են եւ թելադրել են ՄԱԿԱՀ-ում, ընդունելի չեն։ Հոդված վերլուծության հեղինակ Ստյոպա Սաֆարյան։ Ամբողջական նյութին կարող եք ծանոթանալ Սաֆարյանի Facebook-յան էջից։